Հերուստը հաղորդավար Արա Ղազարյանն իր Facebook-յան էջում գրել է. Սիրելի հպարտ քաղաքացիներ, ձեր հպարտ կառավարությունը հայտարարեց, որ 3 օրվա ընթացքում չվճարեք գազ, ջուր, լույս, գալու են անջատեն։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովը, համբուրում եմ բոլորիդ անուղեղ ճակատները։ Գործի բերումով ամենօր ուղիղ եթերում ներկայացնում եմ Միացյալ Նահանգների ֆեդերալ կառավարության ու Կալիֆոռնիայի նահանգային իշխանությունների կողմից առաջարկվող աջակցության ծրագրերը դրանք այնքան շատ են, որ երբեմն մեկ հաղորդման մեջ չեն տեղավորվում։ Ու այս ֆոնին տեսնում եմ վերևում գրած ըստայակությունը։ Համեմատում եմ, քանզի այս օրերին Հայաստանի կառավարությունն ավելի վերամբարձ ու ամպագորգոր է խոսում, քան նույն Միացյալ Նահանգների կառավարությունը։ Իդեպ, սիրելի անուղեղներ, սովից քանի դեռ ուժասպառ չեք եղել, նայեք հարևան ոչ պակաս փոքրիկ Վրաստանին ու հետևություն արեք, իհարկե, եթե ի վիճակի եք, գրել է հաղորդավարը։ Հայաստանում ապրիլի 23-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 50 նոր դեպք, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 1523-ի, կորոնավիրուսից գրանցված մահվան դեպքերի ընդհանուր թիվը 24-ն է։ Առողջացածների թիվը 659 է, փաստացի բուժվողներինը 840, ընդհանուր առմամբ թեստավորվել է 15960 քաղաքացի։ Այս պահին կորոնավիրուսով հիվանդների ստացի վիճակը ծայրահեղձանր է, այս մասին այսօր ապրիլի 23-ին կառավարության իստում հայտարարել է առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը։ Այս պահին ակտիվ բուժման մեջ գտնվող դեպքերի թիվը 840, բուժվածների ընդհանուր թիվը 659 և մահերի ընդհանուր թիվը 24, ընդհանուր պացիենտների վիճակը կարող եմ ասել, որ ունենք այս պահին ծայրահեղ ծանր 10 հոգի, թոքաբորբով մոտ 230 հոգի, արհեստական օդափոխության վրա 5 հոգի, նրանցից մեկն է, որ բավական երիտասարդ է, 27 տարեկան, սակայն ունի էլի քրոնիկ բնածին հիվանդություն ծանր, բժիշկները ամեն ինչ անում են, որ իրավիճակը կայունացնեն, կարծես թե հույսեր կան, որ կարողանան կյանքը փրկել։ Մի շարք ոլորտներում տնտեսական գործունեությունը թույլատրվել է, որոշակի ոլորտներ են բացվել մեծածախ և մանրածախ առևտրի ոլորտներում։ Ուզում եմ տեղեկացնել, որ որոշակի օրեն փոխվել է տեղաշարժման սահմանափակումների մասով իրավիճակը, մասնավորապես մարզային անցակետերը հանվել են։ Կառավարության նիստի ժամանակ այս մասին հայտարարել է Պարետ Տիգրան Ավինյանը։ Մանրածախ և մեծածախ առևտրի մեջ որոշակի ոլորտներ են բացվել։ Տեղեկատվության կապ հատվածում օպերատորների համար հնարավորություն է ստեղծվել, որպեսզի իրենք կարողանան որոշակի սահմանափակումներով իրենց գրասենյակները աշխատացնել։ Բացվել է ամբողջությամբ անշարժ գույքի հետ կապված գործունեության հատվածը, մասնագիտական, գիտական, տեխնիկական գործունեության հատվածում էլի կրկին որոշ տեսակներ և սպասարկման և այլ ծառայությունների հատվածում կրկին որոշակի գործունեության տեսակներ բացվել են, ԳՎՄ կայքում ամբողջապես ցանկը կա, բավականին պարզացված տարբերակով կարծում եմ հնարավորինս փորձել ենք մատչելի սարքել այդ որոշումը, որպեսզի հասկանալի լինի։ Ուզում եմ տեղեկացնել նաև, որ որոշակի օրեն փոփոխվել է տեղաշարժի սահմանափակումների հետ կապված իրավիճակը, մարզային անցակետերը հանվել են և հիմնականում փաստացի կարելի ասել բոլոր մարզերում արդեն տարածվածություն ունենք վիրուսի և այդ ուժերը ավելի կենտրոնացնելու ենք այն հատվածներում, որտեղ որ իրապես կա վերահսկողության կարիք, ինչպես նաև օգտագործելու ենք համայնքային սահմանափակումները, եթե տեսնենք որևէ համայնքում բռնկում է տեղի ունենում, և ինչպես եւ խոստացել ենք փուլային տարբերակով մենք կամաց-կամաց գնում ենք դեպի բացում։ Կառավարությունն իր այսօրվա ապրիլի 23-ի նիստում որոշում է կայացրել հաստատել կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 14-րդ միջոցառումը։ Այն ներկայացրել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը, ով նշել է, որ 14-րդ միջոցառման նպատակն է կորոնավիրուսի տարածման հետևանքով առաջացած դժվարությունների հաղթահարման համար օժանդակել Հայաստանի բարձրագույն և հետբուհական կրթական ծրագիր իրականացնող ուսումնական հաստատությունների սովորողներին, որոնք հանդիսանում են Հայաստանի քաղաքացի։ Շահառու խմբերը բաժանել ենք 3 խմբերի։ Սույն հավելվածում, սույն որոշմանը կից հավելվածում ընդգրկված բուհերի արկա ուսուցման վճարովի համակարգում սովորող քաղաքացի հանդիսացող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի ավարտական կուրսի ուսանողներն են, որոնց հանրագումարային միջին որակական գնահատականը
ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականի ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է մոգի առևելագույն արժեքի 90%-ը։ Երկրորդ խումբը սույն որոշման հավելվածին ընդգրկված բուհերի առկա ուսուցման վճարովի համակարգում սովորող բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական արդինատուրայի բոլոր կուրսերի բացառությամբ ավարտական ուսանողներն են, որոնց հանրագումարային մոգը ուսումնառության սկզբից մինչև 19-20 թվականների ուսումնական տարվա առաջին կիսամյակի ավարտը կազմում է առավելագույն արժեքի 90%-ը, և երրորդ խմբում պետական և պետական հավատարմագրում ունեցող բուհերի բակալավրիատի, մագիստրատուրայի և կլինիկական օրդինատուրայի առկա և հեռակա ուսուցման վճարովի համակարգում սովորող հ քաղաքացի հանդիսացող ուսանողներն են ուսանողական վարկերի մասով։